Դեռևս 2014 թվականից պրոֆեսոր Կուշկյանի կողմից մի մեծ համագործակցություն է ստեղծվել Էրեբունի բժշկական կենտրոնի կողմից, Նայիրի բժշկական կենտրոնի եւ Արցախի հանրապետական հիվանդանոցների միջեւ, եւ այն թվականներից մինչեւ օրս մենք պարբերաբար այդ համագործակցության շրջանակներում գալիս ենք Արցախ եւ օգնում ենք մեր Արցախի բժիշկներին, մեր Արցախի պացիենտներին օգնում ենք, որովհետև պրոֆեսոր Կուշկյանի կողմից ժամանակին մի կարգախոս կար եւ հիմա մինչեւ օրս այդ կարգախոսը կա, որ Արցախցին պետք է բուժվի Արցախում եւ այդ կարգախոսի շրջանակներում մենք միշտ խորհրդակցում ենք մեր Արցախի բժիշկների հետ, միշտ քննարկում ենք հիվանդների վիճակը եւ վիրահատությունների անելու ձևերը եւ տարեց տարի որակապես շատ է բարձանում Արցախի առողջապահության որակը եւ ես վստահ եմ, որ այդ կարգախոսի շրջանակներում շատ արցախցիներ հիմա կարողանում են բուժում ստանան Արցախում, որովհետեւ ունեն շատ հագեցված հիվանդանոց եւ ունեն շատ պատրաստված բանիմաց բժիշկներ։ Պրոֆեսոր Կուշկյանի կողմից ամենօրյա կապ կա Արցախի բժիշկների հետ, այսինքն հանձնարարական կա, որ այդ կապը պաշտպանենք մենք։ Եվ մենք սիրով էտի անում ենք եւ մեր համար մեծ պատիվ է, որ այսօր մենք ստեղ ենք, Արցախում ենք եւ կարողանում ենք մի ինչ-որ փոքր լումայով օգնել, աջակցել մեր Արցախի գոհեկաներին, մեր պացիենտներին։